Հրապարակ թերթը գրում է արդարադատության նախարարությունը որոշել է բարեփոխել լրատվական դաշտը առանց լրագրողների ու խմբագիրների հետ քննարկելու։ Ինչից կարելի է ենթադրել, թե ինչ մութ նպատակ է իր առաջ դրել իշխանությունը։ Լրատվական դաշտի կարգավորումների փոփոխությունները քննարկում են հետևյալ անձանց հետ. Որիս Նավասարդյան, Աշոտ Մելիքյան, Նունե Սարգսյան, Գայանե Աբրահամյան, Անդրանիկ Շիրինյան, Դավիթ Մարկարյան, Արթուր Պապյան, Հերիկ Նասարությունյան, Դավիթ Ալավերդյան, Գենիա Պետրոսյան։ Մարդիկ, որոնց մեծ մասը ոչ մի կապ չունի լրատվության և ազատ խոսքի հետ, գրում է թերթը։ Փաստ թերթը գրում է, օրեր առաջ մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները այց են իրականացրել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ և առանձնազրույց ունեցել ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ։ Թերթի տեղեկություններով Աշոտյանը ՄԻՊ գրասենյակի աշխատակիցներին բարեկրթորեն է ընդունել, սակայն հենց սկզբից նրանց ասել է, որ չի վստահում գործող մարդու իրավունքների պաշտպանին, որը ըստ Աշոտյանի Փաշինյանի հերթական դրածոն է։ Դատարանի որոշմամբ արգելված են 2 ամսով կալանավորված Աշոտյանի բոլոր տեսակցությունները, այդ թվում իր ընտանիքի անդամների, կնոջ անչափահաս զավակների, ինչպես նաև ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորների հետ, գրում է թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է, Տիգրան Խզմալյանի Հայաստանի եվրոպական կուսակցությունը փոխել է քաղաքապետի իր թեկնածուին։ 2022 թվականին Խզմալյանը մեծ ոգևորությամբ հայտարարեց, որ Երևանի քաղաքապետի ընտրություններում Հայաստանի եվրոպական կուսակցության թեկնածունը երկիջ երգահան Ռուբեն Հախվերդյանը, այժմ նրանց թեկնածուն սոցիոլոգ Կարեն Սարգսյանն է, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, ապրելու երկիր կուսակցությունը որոշել է ոչ միայն վերականգնել երիտասարդական պալատը, ինչի մասին արդեն իսկ հայտարարել են, այլև Երևանի ճոպանուղին, որը 90-ականներից չի գործում։ Առաջիկայում ճոպանուղու նախագիծը կներկայացվի հանրությանը։ Ընդ որում, խոսքը ոչ թե հին ճոպանուղու վերականգնման մասին է, այլ որոշել են ամբողջ Երևանով անցնող ցանց ստեղծել՝ մոտ 100 կայարանով։ Թերթի տեղեկություններով առաջիկայում Երևան են այցելելու միջազգային ճոպանուղու ցանցի ներկայացուցիչները այս նախագծի քննարկման համար։ Սա այն ցանցն է, որը կառուցել է նաև Տաթևի ճոպանուղին, գրում է թերթը։